Բարև ձեզ։ Եթերում մեր արխիվն է, որի ընթացքում այսօր արխիվների լեզվով պատմելու ենք հայերենական մեծ պատերազմի և այդ պատերազմում հայերի մասնակցության մասին։ Երկրորդ աշխարհամարտը դաժան արհավիրք էր առհասարակ բոլոր կողմերի համար։ Իհարկե նաև հայերիս համար, և դա միշտ հիշելու ենք, ու միշտ հիշելու ենք նաև, թե այդ արհավիրքում ինչպես կռվեցին հայերը և թե ինչպիսի հետք թողեցին ռազմարվեստի պատմության մեջ։ Հայոց ռազմարվեստը իր ուրույն տեղ ունի համաշխարհային ռազմարվեստի պատմության մեջ, և աշխարհի ռազմարվեստի պատմությունը ցույց է տալի, որ աշխարհի գերհզոր բանակներում և տարբեր-տարբեր բանակներում, ինչպես նաև Հայաստանի պետականության ժամանակատվածում, հայերը համաշխարհային ռազմարվեստի զարգացման մեջ մեծ հետք են թողել և փառքով են պսակել իրենց անցած լուսավոր փառահեղուղին։ Սովետական Հայաստանից հայերենական պատերազմի մասնակցել է ավելի քան 300,000 հայ, սովետական միությունից 200,000, այսինքն սովետական միությունից մասնակցել է 500,000 հայ, իսկ ամբողջ աշխարից 600,000։ Ցեղասպանություն վերապրած ազգի համար շատ ծանր էր երկրորդ համաշխարհային պատերազմը, բայց այդ կարճ ժամանակահատվածում հայ ռազմի փառքը այնպիսի անասանելի բարձունքների հասավ, որ իսկապես ամբողջ աշխարհի համար դա անբացատրելի, անգնահատելի, ինչ խոսում էր մեր հայկական գենի հզորության մասին, որովհետև ամբողջ խորհրդային ժողովրդների մեջ ամենաբարձր տոկոսը մասնակցության տվել են հայերը, ինչու՞ չէ նաև մեծ սխրանքների, մեծ զոհաբերությունների, անգամ կորուստների տոկոսը ամենաբարձրերից մեկն է, և եթե մենք նայենք ընդհանուր երկրորդ համաշխարհային պատերազմի անցած ընթացքի մեջ և կատարենք վերլուծություն, ապա անգամ լինելով այդքան փոքրա թիվ, այդքան փոքր ազգ խորհրդային ժողովրդների ընտանիքում, ապա ընդամենը մենք զիջել ենք ռուսներին, ուկրաինացիներին և բելարուսներին հերոսների թվով, մենք ուրեմն 4-րդ ազգն ենք խորհրդային ընտանիքում ունենալով այդքան փոքր թիվ ազգաբնակչություն։ 106 սովետական միության հերոսի կոչում են ստացել հայերից, ընդ որում 2-ը կրկնակի անգամ, ընդհանրապես 104 մարդ է ստացել կրկնակի հերոսի կոչման, Բաղրամյանն է ստացել, այդ թվում նաև Նելսոն Ստեփանյանը, բացի այդ հայերը 4 հերոս տվել են սովետական ֆինական պատերազմում 39-40 թվին, 99-ը հայերենական մեծ պատերազմում, 3-ը արդեն պատերազմից հետո։ Հայաստանից ուրեմն զորակոչվել և ռազմաճակատ է մեկնել 6 ազգային դիվիզիա, մեր 84-րդ Թամանյան դիվիզիան միակ ազգային դիվիզիան է, որը մտել է և կոնկրետ մասնակցություն ունեցել Բեռլինի ազդագրմանը, որը սլովենական ծագում չունի։ Տարիներ շարունակ այստեղ մշակվում էին աշխարհի ժողովրդների ստեղծման պլանները։ Այսօր Բեռլինի վրա ծածանվում է հաղթանակի, ազատության ու խաղաղության դրոշը։ Այսպես հպարտ քայլելու համար
Թամանցիներն անցան 3700 կիլոմետր Կովկասի նախալեռներից մինչև Բերլին։ Մայիսի 8-ը Ֆաշիստական Գերմանիայի անվերապահ կապիտուլյացիայի ակտի ստորագրումը։ Սովետական Միության կողմից ակտը ստորագրում է Մարշալ Ժուկովը։ Հայ ժողովուրդը աչքի է ընկնել թված իր զորահրամանատարներով եւ հետարքիր է որ Սովետական Միության մարշալներից 27 մարշալ է տվել ամբողջ պատերազմի ժամանակ, մեկը Բաղրամյանն է եղել։ Սովետական Միության նավատորմի ծովակալ ընդանում է 3 հոգի են եղել՝ Կուզնեցովը, Գարշկովը եւ Իսակովը, Տեր Իսահակյան։ Եվ իսկ զրահատանկային զորքերի գլխավոր մարշալի կոչում ստացել են 2 հոգի՝ Ռոտմիստրովը եւ Բաբաջանյանը։ Դա խոսում է այն մասին, որ հայերը իրոք որ ոչ միայն հերոս են եղել, այլև հրամանատարներ են եղել, զորահրամանատարներ։ Եվ պատահական չի, որ դա գալիս է շատ վաղուց, նույնիսկ ցարական բանակում 50-ից ավելի հայ գեներալներ են եղել, բանակի հրամանատարներ են եղել, նավատորմի հրամանատարներ են եղել։ Շատերը չգիտեն, որ Նովորոսիսկ նավահանգիստի հիմնադիրը, քաղաքի հիմնադիրը եղել է Ադմիրալ Սերեբրյակովը, որը հայ է եղել արծաթագործյան։ Մոսկվա իշխանաշաններ են հանձնվում Հովհաննես Բաղրամյանին, Լևոն Օրբելուն։ Հովհաննես Իսակովին Անդրանիկ Ղազարյանին, Սերգեյ Խանֆերյանցին, Կուդյակովին, Փարաբանված ավիոկոնստրուկտոր Արտեմ Միկոյանը։ Ուրեմն այս մարշալների աստղաբույլի մեջ իր ուրույն եւ առանձնատուկ տեղ ունի Հովհաննես Բաղրամյանը, թե որպես իր մարտտեսակով, թե իր լայնախոհ մտածողությամբ, օպերատիվ ռազմավարական մտածողությամբ, եւ ինչպես գիտենք, ինքը խորհրդային ռազմական դպրոցի առաջին 5 խոշոր զինվորականների մեջ, որ առաջի հավաքին անմիջապես կանչվեցին եւ այդ դասընթացներին մասնակցեց, այդ 5-ից մեկն է, իսկ որպեսզի իմանանք, թե ինչպեսի մարտիկ են այդ առաջի հավաքին մասնակցել, ապա բավական է տալ Ժուկովի, Ռակասովսկու եւ Երեմենկոյանն, ապա պարզ կլինի, թե ինչպիսի փառահեղ մարդկանց հետ է ուրեմն ուսանել։ Եղել է բանակի հրամանատար, եղել է ռազմաճակատի, ռազմաճակատի մեջ մոտավորապես 700,000-ից մինչեւ 1,200,000 զինվոր էր լինում։ Դա հսկայական բան է, դա ինքը եղել է առաջին Բալթյան ռազմաճակատի հրամանատար, իսկ պատերազմի վերջում երրորդ բելարուսական ռազմաճակատի հրամանատար, բայց իրեն դրսևորել է հատկապես առաջին Մերձբալթյան ռազմաճակատի հրամանատար եղած ժամանակ, որը ազատագրել է Բելարուսիան, Բելարուսիայում շատ են հարգում Բաղրամյանին, նրա հուշարձաններն են դրել, անունով փողոցներ կա, դպրոցներ կա։ Խուրսկի ճակատամարտի ժամանակ առաջ զորակայանում Ստալինի մոտ հավաքվել էին ռազմաճակատի հրամանատարները, բանակի հրամանատարները, որոշում էին, թե ինչպես անեն հարձակումը, նախապատրաստեն, որպեսզի կարողանան թշնամուն հակահարված տան, ջախջախեն, և Բաղրամյանը ուներ իր պլանը, որ հակասում էր իր անմիջական հրամանատարների,
ռազմաճակատի հրամանատարների պլանի հետ։ Երբ որ արդեն զեկուցել վերջացրել են, Ստալին ասել էր արդեն հարցեր չունեք, Բաղրամյանը համարձակություն ունեցավ, շարադրեց իր պլանը։ Ռազմաճակատի հրամանատարների դուրը դա չեկավ, բայց Ստալինը ասաց, ճիշտ է ասում Բաղրամյանը, նա մտածում է իր բանակի, իր զորքերի մասին։ Ինքը առաջարկեց միջ այդ ուրեմն ռազմարվեստում եղած դրույթների փոփոխության, այլ ավելի ավելացնելու, որովհետև միջ այդ կար ռազմարվեստում հետևյալը, որ առաջի փուլում կատարում են մոտակա խնդիր, երկրորդ փուլում հետագա խնդիր, ու այդպես ռազմական գործողությունը ուրեմն ավարտվում էր, միջ հաջորդ ռազմագործողության պլանավորումը։ Բաղրամյանը տվեց տեսակետ, որ մոտակա և հետագա խնդրի կատարումից հետո կա նաև հարձակումը շարունակելու հետագա ուղղություն, որը իսկապես նորություն էր համաշխարհային ռազմարվեստում և շատ բարձր գնահատվեց առաջնորդի Յոսիֆ Ստալինի կողմից, և Բաղրամյանը փառքով կարողացավ կատարել այդ խնդիրը 36 կիլոմետրանոց ճակատում, խոնալով 74 կիլոմետր, ցույց տալով, որ իր առաջարկած բանաձևը ճիշտ է, և շուրջ 30 տարի անթաց սա կոչվում էր Բաղրամյանի բանաձև, իսկ արևմուտքում սա ընդունում էին որպես Կուրսկի բանաձև։ 23 августа советские войска вошли в Харьков. Это было завершение Курской битвы. Она продолжалась 50 дней и ночей. За это время было разгромлено свыше 30 немецко-фашистских дивизий. Немцы потеряли за время проведения этого сражения, этой битвы, свыше полумиллиона человек. Նա արդեն Հայաստանում տեղակայված հայկական հրազգային դիվիզիայի հեծյալ գնդի հրամանատարն էր 26-27 թվականներին, երբ որ Աշնանը ավարտվում է զորախաղերը, նրանք խնջույք են կազմակերպում, նշում են այդ բանը։ Բաղրամյանը այդ ժամանակ նաև կուսակցության, բոլշևիկյան կուսակցության թեկնածու էր, առաջ այդպես էր թեկնածուին ընդունում, հետո որ դառնան և երգեր են երգում, ինչ է երգում, երգում է Զեյթունցիների երգը, և նրան կլավուզա են գրում, մատնում են, թե դաշնակցական երգ է երգել Բաղրամյանը, և դրա համար նրան չեն ընդունում կուսակցության շարքերը, բայց հետարքիրյանն է, որ 41 թվի օգոստոսին ամենաուժեղ այն կռևների ժամանակ Բաղրամյանին ընդունում են կոմունիստական կուսակցության շարքերը։ Ուրեմն Բաղրամյանին բախտ վիճարկվեց շարունակելու լավ ավանդույթներ ունեցող 16-րդ բանակի գործնեությունը, որը ղեկավարել է լեգենդար զորահրամատ Ռակասովսկին, և այս բանակում Բաղրամյանը կարողացավ կարգապահության, ազնության և կազմակերպչական բարձր ունակությունների շնորհիվ այս 16-րդ բանակը վերանվանվեց 11-րդ գվարդիականի, իսկ արդեն գվարդիական բառը նշումա դրա էլիտար լինելու հանգամանքը, և ինքը շատ արագ սիրվեց հյուրային զորքի անձնակազմի կողմից, սա նաև խոսումա իրա բացառիկ մարդկային նկարագրի մասին, իրազին ինքը շատ բարի էր, ինքը լսող էր, հանդուրժող էր, բայց միաժամանակ նաև շատ խիստ և պահանջկոտ։ Մերձբալթյան ազատագրելու ժամանակ ինքը կարողացավ ճահճոտ հատվածով, որտեղ զորքերով քիչ էր զբաղեցված գերմանական բանակի,
տանկերը անցկացնել ճայշների վրա եւ դուրս գա հակառակորդի խորհրդի կունք, հակառակորդի համար ստեղծելով շատ անբարենպաստ պայմաններ եւ լավ իմանալով ուրեմն առաջնորդի կասկածամտությունը, ինքը բացառիկ մի հատ բան արա, որ հիշարժանավ միջև հիմա դրա մասին խոսում պատմում են, ինքը ուրեմն Բալտիկ ծովի ջրից զեկույց հետ մեկ շիշ ուղարկել էր առաջնորդին, որպեսզի առաջնորդը լիակատար վստահություն ունենա, որ իսկապես Բաղրամյանին հաջողվել է կատարել հրաշք եւ այդ հզոր բնագծերը, որ ունեն գերմանացիները, ճեղքել եւ դուրս գալ, ուրեմն հակառակորդի խորհրդի կունք եւ այդ Բալտիկ ծովի ջուրը, որ ուղարկել էր Ստալինին, Ստալինը հավատաց, իհարկե ոգեշնչվեց նրա ուրեմն փառահեղ հաղթանակով. Խոսալ Բաղրամյանի մասին եւ չնշել Քյոնեսբերգ ամրոցի գրավման մասին ճիշտ չի լինի եւ ամբողջական չի լինի, որովհետեւ բավական է նշել, որ այդ 130 հազանոց ամրոցի վրա Հիտլերը բավականին մեծ հույսեր էր կապել եւ համարում էր, որ նա գերմանական ոգու անառիկ բաստիոնն է եւ անկարելի է գրավել, եւ հետաքրքիր նաեւ, որ Բաղրամյանը շատ փառահեղ գործողություն իրականացրեց, պլանավորեց, մշակեց. Եվ ամենակարևորը, որ կուզեմ ընդգծեմ այս ամենի մեջ, Բաղրամյանը ստեղծեց դրամարակերտը այդ բաստիոնի, այդ Քյոնեսբերգ ամրոցի պաշտպանության, եւ դրա վրա բավականին ուրեմն կարողացավ խաղարկումներ անի, փոխգործողություններ կազմակերպելու արդյունքում, եւ հետաքրքիրը նաեւ, որ դրա այդ մեծ հույսեր կապող Հիտլերը, որ մտածում էր, որ ընդհանրապես հնարավոր չի այդ անառիկ ամրոց գրավել, Բաղրամյանին դա շատ մեծ հեշտությամբ տրվեց, եւ ընդամենը 7 օրը արդեն Բաղրամյանը կարողացավ ամբողջությամ վերցնել այդ 130 հազարանոց կայազոր ունեցող անառիկ ամրոցը։ Սա խոսում է նաեւ Բաղրամյանի ուրեմն տաղանդի, նրա ճիշտ պլանավորման, նրա ռազմավարական մտածողության մասին։ Չնայած Բաղրամյանը համարյա երկար տարիներ ապրել է ինքը Մոսկվայում, Ռուսաստանում, բայց միշտ կապված եղել Հայաստանի հետ։ Ինչ կարևոր իրադարձություն եղել է Հայաստանում, նա միշտ եկել է, մասնակցել է։ Երբ որ նրան նվիրել են դաշուն, այն հին դաշուններից վերցրել է Բաղրամյանը, պահել դաշունը վերև, ասում է, հայ ժողովրդի փրկությունը զենքի մեջ է, դաշունի մեջ է, մենք չպիտի մոռանանք, որ մեր նախնիները միշտ պարգայել են իրենց զենքով, են պարգայել, զենքով մենք պետք է կարողանանք հաղթենք։ Հասարակ բանակը բարդ համակարգ է կազմված ոչ միայն զորքերից ու զորատեսակներից, այլև տարատեսակ ծառայություններից, այդ թվում եւ ինժեներական ծառայություններից, եւ այս ոլորտում նույնպես ունենք հայազգի բարձրակարգ պրոֆեսիոնալ ինժեներական զորքերի մարշալ Սերգեյ Ագանով։ Ինժեներական զորքերի գլխավոր մարշալ Ագանովը ծնվել է 1917 թվականի հունիսի 4-ին Ռուսաստանի Աստրախան քաղաքում, ինքը ծագումով
Արցախցի է, իր նախնին է տեղափոխվել են Արցախից։ Հայնական մեծ պատերազմի ժամանակ 1941 թվականի հունիսին ինքը եղել է Սակրավորային Վաշտի հրամանատար, փառահեղ ուղի անցել մարտական պատերազմական գործողությունների ժամանակ, 1980 թվականի մայիսի 7-ին շնորվել է Իժնական Զորքերի գլխավոր մարշալի կոչում, եւ նշենք նաեւ նրա կազմակերպչական մեծ ընդունակություններն ու ջիղը, ասենք որ հսկայական մեծ ներդրում է ունեցել Չեռնոբիլի ատոմակայանի վթարի հետևանքների վերացման աշխատանքներին։ Ինքը մասնակցել է սովետաֆինական պատերազմին, այդ պատերազմը տեղի է ունեցել 39 թվի նոյեմբերի 30-ից մինչև 40 թվի մարտի 11-ը։ Այդ ժամանակ ինքը սակրային դասակի հրամանատար, սակրավոր էր, եւ հետագայում շարունակել է այդ գործը, ավարտել է ակադեմիա, իսկ հետագայում այնպես է իրեն դրսևորել, այնքան ուժեղ մասնագետ էր, որ իրեն դրեցին ինժեներական զորքերի պետ։ Սովետական ռազմածովային նավատորմը ընդհանրապես տվել է 3 սովետական միության նավատորմի ծովակալ։ Դա եղել է Կուզնեցովը, եղել է Գարշկովը եւ եղել է Իսակովը։ Բացառիկ էր եւ իր ռազմական տաղանդի եւ որպես գիտնական եւ որպես մտավորական։ Մեն իր ռազմական գործից կարելի նշել եմ, որ երբ որ Սերցովյան նավատորմի հրամանատարներ եւ գերմանացիները գրավել էին Արևմտյան Ուկրաինան եւ զորքերը ծավալել դեպի ուրեմն Ղրիմ եւ Ղրիմի այդ հատվածում ծանր մարտեր են գնում, ինքը կարողացավ պաշտպանել ծովից գերմանական ագրեսիան, որ շատ ծանր դրության մեջ կայտնվեր, երբ որ գերմանական ռազմածովային ուժերը ներթափանցային Սերցով եւ թևից խորհրդային զորքեր հարված ստանան, ինքը բացառիկ հերոսությունների գնով ճիշտ մշակված ռազմավարության շնորհիվ կարողացավ ուրեմն Սևծով պաշտպանել գերմանական զավթիչներից, ինչ շատ օգնեց խորհրդային ցամաքային զորքերի գործողությունների պլանավորման եւ իրականացմանը։ Այստեղ ուրեմն Իսակովը փայլեց։ Իսատը նաեւ ոչ միայն ինքը ականավոր զորահրամանատար էր, ականավոր ծովակալ էր, այն խոշոր գիտնական էր, նա ԽՍՀՄ ակադեմիայի թղթակից անդամ էր, մեր Հայաստանի ակադեմիայի պատվավոր անդամ էր, նա ծովային ատլասի առաջին երկրորդ հատորների մի կապիտալ աշխատություն է, որ առանց այդ ծովային ատլասի հնարավոր չի ծովագնացությունը, եւ նրա համար նա 50 թվին ստացել էր ստալինյան բան մրցանակ, դա ամենախոշոր բանն էր այն ժամանակ։ Ստալինը հանդիպել է ծովակալ այդ 42 անգամ, եւ Իսակովը գրում է հուշերի մեջ, որ մի անգամ 3:40 րոպե զանգարեցին կենտկոմից եւ Կրեմլից, կենտրոնից, եւ խոսափողը
փոխանցելուց առաջ ասացին, որ առաջնորդն է ուզում ձեզ հետ խոսա, եւ առաջնորդը հրավիրում է իր մոտ Մոսկվա, եւ հանդիպման ժամանակ տեղի բավականին հարցեր քննարկելուց հետո Իսակովին շատ անսպասելի Ստալին առաջարկում է, որ ղեկավարի խորհրդանշության ռազմածովային ուժերի գլխավոր շտաբը։ Սա բացառիկ էր եւ շատ անակնկալ էր Իսակովի համար, որովհետեւ նման բան չէր սպասում, իրեն թվում էր, որ կանչելն հերթական շնորհակալություն հայտնել կամ հերթական պարգևատրման համար, բայց անակնկալը շատ մեծ էր եւ Իսակովը պատասխանեց, որ դա ինձ համար կլինի բավականին դժվար, որովհետեւ ես մեկ ոտք եմ կորցրել ծովային մարտերի ժամանակ եւ ինձ համար դա բավականին լուրջ խնդիր կլինի եւ հետաքրքիր է Ստալինի պատասխանը, ուրեմն ծովակալին, երբ որ ինքը նշում է, որ առհասարակ մեզ ոդկը պետք չի, մեզ շտաբի ղեկավարման համար ձեր ուղեղն է պետք։ Ինքը իր գրքերում գրել էր, որ թեկոս ես կարում եմ հիմա Լենինգրադում, բայց ես պաշտպանում եմ իմ Հայաստանը։ Եվ պատերազմի ժամանակ, դա շատ հետարքիր հարցրել է, պատերազմի ժամանակ նա հավաքեց հայ ծովայինների մասին նյութեր, 496 ծովայինի մասին, եւ ինքը գրեց բրոշուր հայ ծովայինները հայանական մեծ պատերազմում։ Մեր հայ զորահրամանատարներից առաջինը մարշալի կոչում ստացել է Արմենակ Խամփերյանցը 1944 թվին, ավիացիայի մարշալ։ Իդեպ Արմենակ Խամփերյանցը հայտնի է նաեւ Սերգեյ Խուդյակով անունով։ Պատմությունն էլ հետևյալն է. 1920-ականների քաղաքացիական կրիներին մասնակցել է Խամփերյանցը 7000 տարիքում եւ մի ճակատամարտի ժամանակ իր հրամանատար Սերգեյ Խուդյակովը ծանր վիրավորվել է եւ խնդրել Խամփերյանցին ստանձնել հրամանատարությունը։ Հենց այդ պահից էլ սկսվել եւ շարունակվել է Խամփերյանց Խուդյակով զուգահեռ անվանումը։ Առաջին մարշալը, որ հայնական պատերազմի ժամանակ 44 թվականի օգոստոսին ստացել էր ավիացիայի մարշալի կոչում, դա Խուդյակովն էր, Խամփերյանց։ Մասնակցել է 16 տարեկանում, արդեն 16-17 տարեկանում, արդեն կռվում էր Կարմիր Գրվաձյայի շարքերում, հասել է մարտերում մինչև Աստրախան, վերջը հետագայում դարել է սովետական բանակի առաջի օթային բանակի հրամանատար, ռազմաօթային ուժերի շտաբի պետ, իսկ պատերազմի վերջում, երբ որ արդեն պետք է լիներ սովետաճապոնական պատերազմը, որը ասում են նաև հայերենական պատերազմի օրգանական շարունակություն կամ երկրորդ համաշխարհային պատերազմի վերջին փուլ, նա մասնակցեց սովետաճապոնական պատերազմին որպես 12-րդ օթային բանակի հրամանատար։ Իսկապես Արմենակ Խամփերյանցը բացառիկ էր իր մտածողությամբ, իր օթային մարտերի պլանավորման, իր կազմակերպչական մեծ եռանդով, որը անմիջապես գնահատվեց ռազմակայանի կողմից եւ բավականին բարձր պաշտոն առաջադրվեց կոնկրետ Արմենակ Խամփերյանցին։ Ասենք, որ Արմենակ Խամփերյանցը եղել է օթային մարտերի հմուտ կազմակերպիչ եւ նշանակվել է խորհրդային միության ռազմաօթային ուժերի գլխավոր շտաբի պետ։
Երբոր 45 թվի փետրվարի 1-ից մինչև փետրվարի 11-ը Յալթայում եղավ 3 խոշոր դերությունների ԱՄՆ-ի Մեծ Բրիտանիայի եւ Սովետական Միության, ասենքան Ստալինի, Չերչիլի եւ Ռուզվելտի 3 խոշոր դերությունների կոնֆերանսը, ամեն մեկը իր հետ վերցրել էր մի 3 նշանավոր զորավարի խորհրդականի. Այդ խորհրդականների, Ստալինի ռազմաղոթային խորհրդականը հանդիսանում էր ավիացիայի մարշալ Խոջակով, այն ժամանակ խմբերան չէինք ասում. Ռիմի կոնֆերանս. Քննարկվում են Գերմանիայի ճակատագրի եւ աշխարհի հետ պատերազմյան խնդիրները. Մինչև Բերլին 58 կիլոմետր է մնացել. Խոսելով Բաբաջանյանի մասին, մարշալ, չի կարելի չնշել նրա բացառիկ հանդուգն, վճռական եւ համարձակ որպես մարտի կազմակերպիչ եւ մեծ զորահրամանատար նրա համարձակությունը, որ մարտի բուրըն գործողությունների ընթացքում շատ համարձակ որոշումներով հանդուգն արագ կարողանում էր ճեղքում կատարի, խորանալով հակառակորդի Թիկուն մեծ խառնաշփոթ առաջացնի զորքերի կազմում հակառակորդի եւ այնուհետեւ խառնաշփոթ առաջացնելուց հետո ինքը շատ արագ կարողանում էր զորքերը շրջի եւ միանալ կարմիր բանակին։ Իսկ առաջացած խառնաշփոթը արդեն կազմակերպում էր հակառակորդի ամբողջ պաշտպանությունը, որի արդյունքում խոճապը ահագնանալով արդեն ռազմաճակատի ամբողջ պաշտպանությունը փլուզում էր։ Այսպիսի մարտավարությունը ռազմավեստում կոչվում էր բաբաջանյանական, որովհետեւ Անգամ գերմանացիները հատուկ անուն էին տվել Բաբաջանին, կոչում էին Սև Հովազ։ Այդ գործողություններով ինքը առանձնահատուկ ա եղել։ Հայտնի է, որ Ժոկովը անձնարարումն է Բերլին մտնելու պատիվը նրան ստահում է, առաջինը պետք է նրա զորամասը մտնի։ Եվ Բաբաջանյան պատվով կատարեց նաև այդ խնդիրը։ Պատերազմի ժամանակ եղել է գնդի հրամանատար, առաջ է քաշվել մեխանիզացված բրիգադի հրամանատար, մեխանիզացված կորպուսի հրամանատար, որ եւ ուներ ինքը գնդապետի կոչում։ Երբ որ նա առաջի անգամ հերոսի կոչման արժանացավ Աչափնյա Ուկրաինան ազատագրելու ժամանակ, Եվ պատահական չի, որ Բերլինի գրավման ժամանակ Բաբաջանյանը, երբ որ զորքերը ծավալում էր Բերլինի փողոցներում, փողոցային մարտեր գնում Բերլինի գրավման համար, այդ ժամանակ նա զորքերը ծավալեց ոչ միայն ուրեմն գետնի վրայով, ցամաքով, այլև ընդհուպ մինչև տանկային ստորաբաժանումները իջացեց մետրոներով։ Երբ որ զեկուցեցին այս մասին ուրեմն Ադոլֆ Հիտլերին, որ Բաբաջանյանին ուրեմն տանկային միավորները արդեն մտել են թունելների մեջով են հարձակում, իրականացնում անգամ հաշվի չառնելով այն հանգամանքը, որ Բեռլինի բնակչության մեծ մասը թաքնվել էր այդ ռմբակոծության ժամանակ մետրոյի կայարաններում եւ մետրոյի այդ ստորգետնյա ուղիների մեջ, Հիտլերը հրաման արձակեց, որպեսզի ամբողջ ուրեմն ջրարգելները բացեն, որպեսզի ջրով ողողեն այդ ուղիները։ Այդ ժամանակ ուրեմն Բաբաջանյանի մարտ տեսակը երևաց, չնայած որ գործուն էր հակառակորդի հետ, բայց քանի որ խաղ բնակչություն էր, այդ պարագայում ինքը հաջորդ որոշումը կայացրեց, որ առավելագույն չափով ինչքան որ հնարավոր է ուրեմն փրկեն խաղաբնակչությանը, որպեսզի զոհ չդառնան այդ ջրային հեղումներին։ Համաձայն Բաբաջանյանը պատերազմն ավարտեց գնդապետի աստիճանով։
նրա կրծքին արդեն այն ժամանակ սովետական միության հերոսի Աստղից բացի կային զորավարական երկու Սուվորովի առաջին եւ երկրորդ աստիճանի շքանշաններ, որոնցով ըստ գոյություն ունեցող կարգի պարգևատրվում էին միայն գեներալները։ Հիշում եք կինոներ կա, որ լուսարձակներ են բաց թողնում գիշերը, այդ առաջինը ինքն է օգտագործել, այդ Ջանկատուկովի բանակում է եղել ինքը, այդ 11-րդ գվարդիական մեխանիզային կորպուսը։ Երբ որ բաց են թողել այդ հզոր լուսարձակները, գերմանացի գերիները հետո պատմել են, ասում է, եթե մի վայրկյան անգամ նայեր այդ լուսարձակին, մեկ ու կես ժամ, ասում է, չէր կարող, դու կուրանում էիր, ասում է։ Այ նա այդպեսի մաներ էլ կարող էր հնարքներ անել։ Զորապետ Բաբաջանյանը մեծ ներդրում ունի խաղաղության պաշտպանության գործում և դրանում միշտ էլ բարձր է գնահատել ռազմական գիտելիքը։ Առանց գիտության չի կարելի կառուցել ժամանակակից բանակ, սիրել է կրկնել Մարշալը, և միաժամանակ ավելացրել. Ռազմական գիտությունը չպետք է ֆետիշացնի գերժամանակակից հրթիռամիջուկային սպառազինությունը։ Առաջվա նման հաղթանակի գործում գլխավոր դերը հատկացվում է մարդուն։ Մարդն է գլխավոր ուժը պատերազմում։ Իսկ հետ պատերազմյան շրջանում նա ստացավ 75 թվականին արդեն նա դարձավ զրահատանկային զորքերի գլխավոր մարշալ։ Դա երկու հոգի է եղել ընդամենը սովետական միությունում՝ Ռոտմիստրովը և ինքը։ Սովետական բանակի տանկային զորքերի պետն էր։ Դա ամենագլխավոր պաշտպան էր, համար առաջի կարելի ասել տանկիստն էր։ Երբ որ նշում էր Բրեժնևին, Խորհրդային Միության առաջնորդ Լեոնիդ Իլիչ Բրեժնևին, ուրեմն մարշալի կոչում շնորհելը, հավաքված են բոլոր մարշալները, որոնք հատուկ նշում են, և բոլորը ուրեմն բաժակաճ առասելով առաջնորդին, իսկ մենք գիտենք, որ այն ժամանակ Լեոնիդ Իլիչ Բրեժնևը հայտարարում էր, որ առանց Խորհրդային Միության երկիր մոլորակի վրա հարցեր չի կարող լուծվի, և ելնելով այդպիսի գերտերության առաջնորդ, Բաբաջանյանը համարձակություն ունենցավ հայտարարելու, որ Բրեժնև ազգանունով ինքը մարշալ աշխարհի վրա չի ճանաչում, հարգելով իր կոչումը, իր զինվորական տեսակը, այնուամենայնիվ նաև գնահատելով, թե ում է այդ խոսքեր ուղված, ինքը այդ համարձակությունը հանդգնություն ունեցել է, նաև խոսում է իր վարքագծի մասին, իհարկե հետագայում ինքը և իր ընտանիք և իր հարազատներ հալածանք ունեցան, բայց ինքը չներեց, չհաշվեց այդ փաստի մեջ, որ մարդը պրոֆեսիոնալ զինվորական չի, ինչի պետք է մարշալի կոչում կրի։ Արյունոտ ճակատներից հաղթանակի բերկրանքը վաստակած, օգնած, կարոտած վերադառնում են հայ մարտիկները։ Երկար ու ձիք օրերի միջով էր անցնում նրանց տուն դարձի ճամփան։ Ինժեներական զորքերի մարշալ Սերգեյ Ագանով, զրահատանկային զորքերի մարշալ Բաբաջանյան, ավիացիայի մարշալ Արմենակ Խամփերյանց, ծովակալ Իսակով, մարշալ Բաղրամյան անուններ, որոնք փառքով ոծեցին ռազմարվեստի պատմությունը և մի լրացուցիչ անգամ ապացուցեցին հայ զորահրամանատարական մտքի հզորությունը։ Եթերում մեր արխիվներ, լավ եղեք։